Գարկաբորել հակամարտությունը առանց ուժի գիրառման։ Արդեն ավելի քան քառորդ դար, դար է Յակմիսկի խմբի համանահագագա երկրների Ռուսաստանի, Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգների արչեվ դրված է հենց այս խնդիրը։ Միսկի խմբի միջնորդները parb beraber այացելում են տարածաշրջան, հետեւում են հրադադարի պահպանմանը։ Սակայն ցավոք առայժմ խնդրի կարկավորման ուղությամբ զգալի առաջընթաց չի արցանագրվել։ Դա ունի պատճառը, ասում է Յակմիսկի խմբի նախկին ամերիկացի համանահագագա Մեթյու Բրայզան։ Пою я считаю, что примири Армени недостаточно сильным. Կարծում եմ, որ Հայաստանի վարչապետը բավական ուժեղ չէ Շրջանակային համազանային գրիտակ ստորագրելու համար։ Մեկ տարի առաջ դեռ հույս կար, եւ Նախագահ Ալիեւը եւ վարչապետ Փաշինյանը հայտարարում էին ժողովրդային խաղության պատրաստելու հանաժեշտության մասին։ Կարծում եմ, որ այսօր ել Փաշինյանը գտնվում է ներքաղաքական ուժերի ճշմարտանտակ։ Ռուսաստանի քաղաքագետ Սերգեյ Մարկովի կարծի կարծիքով Հայաստանն փորձում է սարսեցնել այս հակամարտությունը։ Այդ նպատակին հասնելու համար նրանք օգտագործում են բոլոր հնարավոր լծակները, այդ թվում հայկական սիփյուրքը։ Ես գնահատել եմ Մինսկի խմբի գործունեությունը բարձր չեմ գնահատում։ Համաձայն 4-րդ դարում միջնորդենքի հաջողվել այս սուղությամբ լուրջ առաջընթաց արձանագրել։ Ավելին, փոխհրացությունը շարունակվել է, զրուցվել են մեծ թվով մարտիկ, իսկ մեկ անգամ նույնիսկ զինված բախում է եղել։ Ըստվում է, որ առաջընթացի բացակայության հիմնական պատճառն այն է, որ համանահագայ երկրներում, ռացիոնալ հանգներում, Ֆրանսիայում եւ Ռուսաստանում հակական սպյուրքը ունին բավականին մեծ քաղաքական ազդեցություն։ Ղարաբաղյան հակամարտության խաղ ճանապարհով կարկավորման շուրջ բանակցությունները շարունակվում են։ Ուրարին տեղի ունեցած Ադրբեջանի եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարների միջև հանդիպում Իսմյուխենի անվտանգության խորհրդաժողովի շրջանակներում հանդիպեցին նախագահ Իլհամ Ալիևն ու վարչապետ Նիկոլ Փաշինյանը Չնայած պաշտոնական Երևանի խաղությանը հավատարի մնալու մասին հայտարարություններին Հայաստանի զինված ուժերը շարունակում են խախտել հրադադարը Ինչ վերաբերում է իայկի կողմից դիտարկումների անցկացմանը դրան կորոնավիրուսի պատճառով ժամանակավորապես դադարեցվել են